ամենամեծը նա մեր բանակն էր եւ որ հայ տղամարդը հայ զինվորը հայ որդին դուրս էր գալիս իր քրոջը կնոջը կամ մորը պաշտպանելու այդ դա է ինձ համար հայկական բանակը դա է մեր շահույթը պետք է չլներ այդպիսի բանակ որ ես նստեի ասենք այդ համբյուտերի առաջ եւ տեսնեի թե խելագարված զինվորը ոնց էր նորքի massiv-ում երկու օր ես չեմ քնում Դա պետք է չլներ, չլներ սպանուսները, չլներ բաժանում, չլներ, հասկանում եք զինվոր տեսնելուց հայը պետք է ոգևորվեր եւ ամբողջ հոգով նվիրվեր նրա աներ ամեն ինչ, որպեսզի հարգանք մատուցել զինվորին, սեր լիներ զինվորի սպայի հանդեպ, ինչպես կար մեր հանդեպ ժամանակին, սպաններ կան, որ իրենց տեղում չեն հայտնվել, կարող է մի հատ, չգիտեմ որ ուղի մա չոբանին բերեն դնեն սպա միտեղ ծառայի, կամ եթե չէ հիվանդ զինվորին ուղարկեն բանակ, այդ զինվորը չի կարող ծառայել, հասկանում եք, հիվանդ զինվորին բանակ չձորակոչեն, հիվանդ սպաներին տեղ չտան, եթե զինվորը անկարգապահ է, կալանատուն են ուղարկում, նորից է խախտել, նորից կալանատուն, նորից է խախտել, նորից կալանատուն, եթե չի լուսում, դատի ես տալիս, բայց դա չի նշանակում, որ պետք է մենք 18 տարի երեխա պահենք, սոված, ծարավ, տկլոր, տանեք մարտերոխում սպանեք, Զիվորը պետք է զգա սպայի ոչ թե ավակությունը հայկական բանակի մասին է խոսքը ոչ թե ավակությունը այլ հարազատությունը ծայինիկի համար պետք է զինվորին զորակոչել եւ սպային պարտադրել որ լսի եղբայր եթե դու չես կարողանում հայրասեր լինես ռոճիկ ստացողներ լիքը լիքն են բանակում պետք է ծառայեն ոչ թե ռոճիկ ստանալու համար այլ հայինիկի բանակը կերտելու համար ամեն դեպքում մենք ավելի մարդունակ ենք քան ադրբեջանցիները ամեն դեպքում մենք ավելի ամուր ենք քան ադրբեջանցիները հայ տղամարդ դուք ապսուս բանակում չեք ծառայ այլ ձեր հայրը ծառայել է մենք 3 հոգի 4 հոգի ենք բանակում ադրբեջանցիները 8 10 12 հոգի բռի մեջ պահում ենք բռի մեջ ամեն զորամասում այդպես է եղել եթե մենք դեռ կարող ենք նույն անենք նույն բանը ասենք նույն բանը մարտադաշնա ես վստահացնում նույն բանը մարտադաշնա մեր մեկ տղամարդը 3-4 ադրբեջանցուց հանգիստ կարող էր ուժերը չափել բանակ այնպես է արմատականաց որ նախարարներ չկարողանալ փոխել որովհետև այնքան բարեկամ են խաղում բանակում ու գիտեք ինչ ովքեր են բարեկամ խաղում եւ նախարարի խոսքը կողա չանցնի հասկանում եք այդպես պիտի դրվի բանակի կարգավիճակը որ խոսքը նախարարի միանգամից օրենք լինի բոլորի համար այն մեկը չզանգի նախարարին ասի գիտես խորախորոս տղեր ու դեր ստակամազիր պալկա կամ մորկուի տղային տեղափոխի ասի ու տեղը այս ժամանակ նախարարը կարաշ ուժեղ լինի այդ միազնի ղեկավարի բանակը բայց մենք գիտենք որ շատ բաներ կա ուսկի նախարարի կախված չի անփոխարինելի մարդ չկա բայց ես էլ ասում եմ հրաժարականը ճիշտ չի լինի ընդհակառակը նախագահ պետք է հրամաններ գրի մի հատ ներկայացնի ու օրենք լինի բոլորի համար ով որ Ով որ խանգարվեց բանակի գործերին, նախարարի հրամանը չկատարեց, ես պատասխանատու չեմ, ամբողջապես օրենքի ամբողջ ուժով պատժում եմ։ Մի խոսքով, չլինի դեպ նախագահի կոնտրոլի տակ, գերագույն հրամանատարը պետք է վերցնի կոնտրոլի տակ։ Ու ասի որ վերջ, այս այ հրամանը տրվեց, չխար, ով խառնվեց, իմ ասի որ գործընկերը նախագահի հետ։ Այդպեսի բան պետք է մշակվի, հնարավորությունը պետք է մեծացվի նախարարի։ Լայնի դավուկ ձեպտի նախագահը հասկանում եք ես չեմ ուզում ուրիշ բան խոսամ այսօր բանակի մասին ենք մենք խոսում բայց մենք գիտենք չէ՞ ուզածս մաս կարա վերցնի շատ մարդիկ եւ նախարարին ասեն գիտես սա սենսա կամ իմ աղբոր տղանա սրան գործից մի հան մենք գիտենք դա ձեր ցավատարը ես դրա համար չեմ ուզում շատ բան խոսամ պետք է ոչ մեկ իրավունք չունի խառնվելու նախարարի գործերին